Օգոստոսի 17-ի հանրահավաքը կապված է 100 օրվա կառավարության 100 օրվա հետ։ Մասնակցելու են նախարարները նաև։ Ենթադրում եմ, որ այո։ Կարծում եք, որ Ռուսաստանը փորձում է միջամտել Հայաստանի ներքաղաքական իրավիճակը։ Ես ասացի, իմ դիրքորոշումը տարածյորեն համընկնում է ԱԳՆ-ի ձևակերպումների հետ։ Որևէ բառ չունեմ ավելացնելու։ Դուք ճունեք դրասին ընդ համարում։ Հանրապետականները բազմիցս արդեն ապացուցված է, որ հանրապետականների իրավիճակի գնահատումը հիմնականում տարբերվում է իրավիճակի օբյեկտիվ գնահատականի կամ իրողությունների հետ։ Պարոն Միրզոյան, դուք ճունեք գրասենյակի ղեկավար, նաև մամուլի քարտուղարը։ Ունեք եք միայնակ աշխատել, թե ներշնչել։ Ոչ, ես ակտիվ աշխատում եմ գրասենյակի ղեկավար եւ մամուլի քարտուղար ձեր ճիշտ բառավորն է գտնելու ուղղությամբ։ Պարոն Միրզոյան, եւ քաղաքապետի ընտրությունների այս նախընտրական, հա, գործընթացները եւ երկի տեխնացու առաջադրելու գործը արդյոք նշանակում է, որ այսպիսով երկդաշինք առաքտվեց եւ նաեւ քաղաքական ընտրություններին են առանց մասնակցելու։ Կարծում եմ վաղ է նման եզրահանգումներ անելը։ Հենց երբ երկդաշինքը պարակտվի, ես վստահեցնում եմ անմիջապես այդ մասին պաշտոնական հայտարարություն կլինի երկդաշինքի կողմից։ Երեկուսակցությունը միասին մասնակցեն ու պատճառով։ Իմ դերքորոշումը այս հարցում հետեւյալն է։ Գուցե շտապում եմ ասել, բայց սա իմ մոտեցումն է անձնական այս հարցում, ոչ միայն ելքի առհասարակ։ Ես կարծում եմ, որ Հայաստանում պետք է ձևավորվի մի քաղաքական ուժ, որի հիմքում իհարկե կընկած կլինի քաղաքացիական պայմանագիրը եւ Նիկոլ Փաշինյանի եւ թիմակիցների ողջ առաջբերած արժե համակարգ եւ հեղափոխության արժեքները եւ նպատակները, հա, եւ այդ քաղաքական ուժը կստանձնի բոլոր այդ արժեքների հիման վրա ընկած բոլոր փոփոխությունների պատասխանատվությունը եւ առաջ տանելը եւ կդառնա այդ փոփոխությունների դրոշակակիրը։ Այս քաղաքական ուժի մեջ կարող են ընդգրկված լինել, կարծում եմ, տարբեր անհատներ եւ քաղաքական եւ հասարակական կառույցների ներկայացուցիչներ։ Հայկմարությանի որոշ հատվածը լուրջ չի ընկալում, պարոն Վերսոյան, ըստ ձեզ կարծում եք նա համարժեք տեխնատոյան։ Մեզ էլ լուրջ չէին ընկալում, էլի մի 6 ամիս առաջ։ Պարոն Վերսոյան, խնդրեի անդրադառնալ լավողի հայտարարությանը, հայ ինչի հետևանքն է։ Այս հարցում իմ դիրքորոշումը տարածիորեն համընկնում է արտաքին գործերի նախարարության առած ձևակերպումների հետ եւ ես ոչինչ չունեմ ավելացնելու։ Պարոն Միրզոյան, ապա դուք ասում էիք, որ առաջիկայում սպասվում են ներդրումներ, մեծածավալ տարբերություններ կտեսնենք։ Շատ ակտիվ աշխատանքներ են գնում այդ, գիտեք, այդպես բազմամիլիոնանոց ծրագրերը եւ ներդրումները այդպես մի քանի օրում եւ ինչի՞ չէ, նաեւ 2 ամսում չի որ լինում են, այնպես որ կարծում եմ պետք է սպասենք, վստահ եղեք, որ ներդրումներ լինելու են։ Շնորհակալ եմ։